Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ ներկայացնում է բացառիկ համերգաշարժ Cartoon Non-Stop. Կտրվենք առօրյա հոգսերից եւ մի քանի ժամով դառնանք մանուկ, վայելելով երաժշտություն հայտնի եւ սիրելի մուլտֆիլմերից. Հանդիպում ենք մայիսի 30-ին, 31-ին եւ հունիսի 1-ին, ժամը 19-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում. Շտապեք, տոմսերը սահմանափակ են։